Հեղության նոր չափանիշ ձեր կյանքի ամենամեծ ու յուրահատուկ առիթները տոնի վերածելու համար։ Էլինար ռեստորանային համալիր։ Սրահներ նախատեսված մինչև 500 հյուրի համար, թարմ և համեղ ուտեսներ, կենդանի երաժշտություն, բարձրակարգ սպասարկում, ընդարձակ ավտոկայանատեղի հյուրընկալ ու ջերմ մթնոլորտ։ Յուրահատուկ և բարձրաճաշակ սրահներում ժամանակը կանգ է առնում, ստիպելով ձեզ գալ և վայելել անցնող ամենակնթարթը, իսկ գերժամանակակից լուսային ու ձայնային տեխնիկան թույլ է տալիս ամբողջովին լիցքաթափվել ամենառիթմիկ երաժշտության ներքո։ Լի ու արած սեղաններ, որոնք իրենց ճոխությամբ վստահաբար կգերեն ու կհիացնեն յուրաքանչյուր հյուրի, իսկ թոնրում տեղում պատրաստվող տաք ու անուշաբույր ուտեստերը անխոս կպարգևեն համային անմոռանալի տպավորություններ։ Լայնարձակ բակն ու շլացուցիչ նախասրահը առաջին իսկ վայրկյանից պատրաստ են տպավորել բոլոր հյուրերին ու դառնալ նրանց գեղեցիկ լուսանկարների անփոխարինելի հասցե։ Լինի ծննդյան, նշանադրության, մկրտության կամ այլ կարևոր առիթ, Էլինար ռեստորանի 35-ից 180 հոգու համար նախատեսված փոքր սրահներում այն խոստանում է դառնալ կյանքի ամենահիշարժան օրերից մեկը, իսկ ամենամտերմիկ երեկոների ու ընկերական հանդիպումների համար իդեալական ընտրություն են Էլինար ռեստորանի գողտրիկ առանձնասրահները, հեռու քաղաքի աղմկոտ Երուսեղից հանգիստ ու ներդաշնակ մթնոլորտում։ Էլինար ռեստորանային համալիր, վայր նորաոճ ու բարձրաշխարհիկ մթնոլորտում ամենասպասված օրը արքայավայել անցկացնելու համար։